Bare Luis, Sireli գործընկերներ, Sireli լրագրողներ, որ ասում են գործընկերներ, ասում են, բայց իրանք պատգամավոր չեն, չեք ասում գործընկերներ, բայց ավելի շատ հիմա ոնց որ լրագրողների հետ ենք աշխատում, քան պատգամավորների։ Նախ ուզում եմ ամփոփեմ անցած նիստը, գիտեք խորհրդարանը դեռ իհունի մեջ չի ընկել, որովհետև դեռևս չկան քարեօրյաներ, որոնք որ պետք է լինեն ըստ գրաֆիկի, ըստ օրակարգի, եւ այս առումով վերջացավ առաջին նստաշրջանը, եւ մենք արդեն կունենանք նորմալ քարեօրյաներ, որտեղ կան հայտարարությունների ժամ, կառավարության հարց ու պատասխան։ Պետք է ասեմ, որ բնականաբար մեզ համար, ինչպես արդեն երևի արձանագրվեց մի քանի վերջին հարցազրույցներով, շատ անակնկալ քննարկում էր խորհրդարանում իրապես տեղի ունենում, որովհետև մենք չենք սպասում, որ ընդդիմադիր խոսքը կարող է վերածվել տրոլինգի, ձեռառնելու, մուննաթի և նաև որոշ դեպքերում նաև վերածվի սպառնալիքների։ Բնականաբար խոսքով ադերևս ամեն ինչ տեղի ունեցել, ասեմ, որ նիստից հետո կրկին կուսակցությունը լուրջ ատելության խոսքի հարցակման տակ է, և նաև որոշակի մեդիա մանիպուլացիաների և մեդիա կեղծ լուրերի տարածման միջոցով հարցակման տակ է, և ցավով պետք է նշեմ, որ այստեղ նաև իշխանական լրատվամիջոցները մեծ դերակատարում ունեն, որի մասին ես նաև կուսակցությունը իմ նախաձեռնությամբ հայտարարություն տարածեց կիրակի օրով, կիրակի չէ, շաբաթ օրով, որոշակի հանգամանքներ հերքելու և կրկին որոշակի հանգամանքներ դատապարտելու առումով։ Պետք է ասեմ, որ որևէ բան մեզ չի կանգնացնել նախկինում և չի էլ կանգնացնելու հիմա։ Մենք զուսպ, հանգիստ, հանդարտ, հետևողական, հավատալով մեր գաղափարների սկզբունքներին, շարունակելու ենք աշխատել։ Եվ մոտ օրերս Հուսահատ Հայաստան խմբակցությունը շրջանառության մեջ կդնի սահմանադրական բարեփոխումների մի փաթեթ, որը հնարավոր է անել պարլամենտական մակարդակում։ Անկեղծ պետք է լինեմ, ասեմ, որ փաթեթը պատրաստվել է դեռևս ելք դաշինքի ժամանակ իմ կողմից, որպեսզի ելքում դա առաջարկենք, բայց ժամանակ չկար, չկենտրոնացանք դրա վրա և սկսվեց հեղափոխության պրոցեսները, կանգնեց, այն դեպքում ելքի խմբում այս փաթեթը դրված եղել է։ Խոսքը գնում է խորհրդարանում խորհրդարանական խմբակցությունների դերի բարձրացման մասին, և մի երկու օրինակ ուղղակի ձեզ կասեմ, մնացածը երբ որ շրջանառության մեջ դնենք կտեսնեք։ Այն մասին է, որ տեսեք, օրինակ, խմբակցությունը լինելով սահմանադրական մարմին կարող է առաջադրել վարչապետի թեկնածու, լսեք, երկրի թիվ մեկ պաշտոնյային կարող է առաջադրել խմբակցությունը, բայց խմբակցությունը, օրինակ, չի կարող առաջադրել Հանրապետության նախագահի թեկնածու, պետք է գնա, ընկնի, ստորագրություններ հավաքի, ասի, վայ, միած ստորագրեք էլի, ստեղ ստորագրեք, մեր նախագահի թեկնածուին առաջադրենք։ Դուք հիշում եք, երբ որ Արտակ Զեյնալյանին ուզում էինք առաջադրենք, չկարողացանք։ Մյուս օրինակը ասեմ, խմբակցությունը չի կարող նախաձեռնել քննիչ հանձնաժողով ստեղծել, և ելի շատ այդպիսի օրինակներ կան, նաև այստեղ հրատապ հարցերի հետ կապված, սահմանադրական դատարան դիմելու հետ կապված, այսինքն նաև մարդու իրավունքների պաշտպանը միանձնյա կարող է դիմել սահմանադրական դատարան, խորհրդարանական խմբակցությունը, որը որ նաև սահմանադրական պարտականություն ունի, լիազորություն ունի հսկելու օրենքների, ընդունված օրենքների իմպլեմենտացիան որպես խորհրդարանական մարմին, իրավունք չունի դիմի, ասի, ես մեր ընդունած օրենքը, որ ընդունել ենք, հակասահմանադրական կիրառում ունի կամ հակասահմանադրական դրույթ կա դրա մեջ, սիրի սահմանադրական դատարան, դա էլ չենք կարող անել, պետք է գնանք, խնդրենք, էլի ասենք, ստորագրեք, էլի կստորագրեք, խնդրում ենք, հա, հիմա դրա համար այդ նախաձեռնությունը ժամանակին ստեղծել ենք, բայց ես ձեզ ասեմ, անցած ժամանակաշրջանի հետ համեմատած, հիմա պայմանները ավելի սուղ են ընդդիմության, ինչու, որովհետև եթե կար են ժամանակ 5 խմբակցություն, 4 խմբակցություն,
Եվ դու 4 խմբակցության մեջ պետք է ստորագրություն հավաքեիր, հիմա 3 խմբակցություն ա։ Եվ 3 խմբակցությունն ունեցող խորհրդանում չտարես լիազորությունները առանձին խմբակցություններին, ես կարծում եմ շատ սխալ է։ Ավելին ասեմ, Հայաստանը այդպես էլ չի անցել ամբողջական պարլամենտական կառավարման, դա դեռ միֆ է եւ fake համակարգ, դեռ դա ամբողջական չի անցել իր փուլին, չի սկսվել, եւ այս նախաձեռնությունը նաեւ միտված է նաեւ որ ամբողջական այդ process-ը սկսվի։ Դրան բնականաբար պետք է գումարվի սուպերվարչապետական համակարգի բարեփոխում, ինչի մասին անդադար խոսում ենք, բայց դրանք փուլ առ փուլ համակարգեր են եւ որը որ մենք կարող ենք նախաձեռնել, դա կարող ենք անել։ Օրինակ տեսեք, մենք չենք կարող նախաձեռնել կառավարության կառուցվածքի փոփոխություններ, որտեղ ըստ համանդրության դա կառավարության լիազորությունն է, ինքը պետք է բերի պարլամենտ, որ մենք առաջարկենք, եթե չի բերում, դու չես կարող նախաձեռնել։ Բայց այս մասով մենք կարող ենք նախաձեռնել եւ սա նախաձեռնելու ենք։ Առաջին փուլը ես կանվանեի կոնսուլտացիաների փուլ, այսինքն նախագիծը կուղարկենք Բարգավաճ Հայաստան, իմ քայլը դաշինք խմբակցություններ, որ ծանոթանան մեր գործընկերները, կհանդիպենք, քննարկենք, կտեսնենք մոտեցումները եւ պաշտոնապես գտնենք շրջանառության մեջ նախագիծը։